Այստեղ 100 հոգից ավել մարդ կա, 150 հոգի մինչև հասնում է։ Ամենավերջի մենք կարող ենք ներկայացնել ձեզ։ Ամենավերջի մարդը հեսա գրած է։ Էսի չի։ Մի րոպե սկզբից։ Մենք գրանցել ենք բոլորին։ Նայեք, հաշվել ենք բոլորը 120-ից 150 մարդ այրոպորտում։ Սերիաներով բոլորը։ Վերջի մարդը 113-ն է։ Մեզ աջակցեք, մենք հասնենք մեր ընտանիքներին։ Մենք ստեղ ինչքան էլ մասկով ենք, ինչքան էլ ձեռնոցներով ենք, բայց մենք ապահովված չենք այստեղ։ Խնդրում ենք, այս հարցին լուծում տվեք։ Մենք հոգնել ենք արդեն այստեղից, կամ եկեք ինքնելուց, մի կողմ գնալուց, արդեն հոգնել ենք։